ընկերներ, մի բան եմ ուզում ասել, այս ընդհանրական բոլորս ասում ենք երևանցիները, երևանցիները, բայց եկեք չմոռանանք, որ նույն տնտեսվարողներն էլ են երևանցի, ու բոլորս այդ սրճարաններից օգտվում ենք։ Կասկադի մասով մենք ունենք միջանցիկ ճանապարհ, այսինքն զբոսնելու դուրս եկած մարդիկ, ովքեր դուրս չեն եկել իրենց ցուցադրելու ու զբոսնելու, հանգիստ կարող են այդ ճանապարհով անցնել։ Մնացածը սրճարաններում բոլորդ եւ բոլորս նստում ենք այդ սրճարաններ։ Ինչ վերաբերում է Սարյան փողոցին, նեղա, չափորոշիչները պարոն Գրիգորյանն ասաց կորոշվեն, ինչ վերաբերում է գովազդին, կարծում եմ, որ շատ քիչ ենք գինը բարձրացրել։ Թե գովազդի, թե վարձակալությամբ տրվող տարածքների, որովհետև թե իմ ուսանողական տարիներին սուրճ խմելը օրինակ 500 դրամ էր, հիմա 1500-2500 դրամ է, այս մասով տնտեսվարողներին կարող ենք մի փոքրել, ցավացնել։ Բայց ինչ վերաբերվում է այդ սրճարանային, կամ այտենց բոլորս կուրս ծեծելով ասում ենք երևանցին չի կարողանում քայլի, երևանցին այդ նույն սրճարանում նստում է լա, երևանցին զբոսնում է լա, նույն տնտեսվարողներն է երևանցիներ են, այտենց չեմ հասկանում ինչ ենք միշտ տնտեսվարողներին փորձում ճմկտել։